Մինչև 2 տարեկան երեխաների նպաստի չափը կբարձրանա։ Օրենքն ուժի մեջ կմտնի 2023 թվականի հունվարի 1-ից։ Ներկայիս 28600-ի փոխարեն նպաստի չափը կդառնա 31600 դրամ։ Խորհրդարանն ընդունել է պետական նպաստների մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու վերաբերյալ նախագիծը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կենսաթոշակային ապահովության եւ դրամական վճարների վարչության պետ Անահիտ Գալստյանի խոսքով նպաստ ստանալու են ոչ միայն երեխայի խնամքի արձակուրտում գտնվող, այլև չաշխատող մայրերը։ Ընդ որում աշխատող մայրերին այնուհանդերձ տարբերակելու համար նպաստի չափը փոխկապակցել ենք եկամտին, իսկ չաշխատող մամաների պարագայում փոխկապակցել ենք նվազագույն ամսական աշխատավարձի չափին, ինչը նշանակում է պայմանավորված նվազագույն ամսական աշխատավարձի չափի ավելացմամբ մյուս տարի մենք կունենանք նաև մայրության նպաստի չափի ավելացում։ Ըստ նախագծի վարձու աշխատողների եւ գյուղաբնակ ծնողի համար ներկայիս օրենսդրական կարգավորումները գործելու են, եթե երեխան ծնվել է մինչեւ 2023 թվականի հունվարի 1-ը, իսկ գյուղաբնակ ծնողի դեպքում նաեւ եթե դիմումը ներկայացվել է մինչեւ 2023 թվականի դեկտեմբերի 31-ը։ Այօրինակ այսօր, եթե մենք ունենք վարձու աշխատող, բայց ինքը չի գտնում խնամքի արձակուրդում, նա խնամքի նպաստ չի ստանում 23 թվականին, նա արդեն, երբ որ կլինի վարձու աշխատող, բայց այնուհանդերձ կգնա աշխատանքի, մենք խնամքի նպաստ իրեն շարունակելու ենք վճարել։ Պետության կողմից որդեգրած այս քաղաքականությունը նպատակ ունի խրախուսել երեխայի խնամքի արձակուրդից աշխատանքի վերադարձող մայրերին։ Մասնավորապես, եթե խնամքի արձակուրդում գտնվող մայրը վերադառնա աշխատանքի, ապա կստանա 37500 դրամ։ Նախարարությունը հաշվարկել է, թե տարվա ընթացքում քանի շահառու կունենա։ Մեր հաշվարկներն էլ կատարված են այն ենթադրությամբ, որ տարեկան առնվազն շուրջ 36000 երեխա կծնվի։ Այս առումով մենք 20 թվականի համար, 23 թվականի համար նախատեսում ենք շուրջ 20 միլիարդի կարգի գումարի ծախս, որը ավելի կավելանա, որովհետև 23 թվականին կվճարեն 23 թվականին ծնվածներ, իսկ 24-ին արդեն 23-ի ծնվածներին եւ 24-ի ծնվածներին, այնպես որ 24 թվականին գումարն ավելի կշատանա, շահառուն էթիվն էլ բնականաբար նույնպես։ Ըստ նախարարության ներկայացուցչի, նախագիծը մշակվել է ծնելիությունը խթանելու եւ երկարաժամկետ հեռանկարում Հանրապետության բնակչության թվի էական աճ գրանցելու համար։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։